Երկրապահները ավանդույթի համաձայն ամանորի նախաշեմին այցելեցին Եռաբլուր զինվորական պանթեոն։ Հարգանքի տուրք մատուցեցին Սպարապետ Վազգեն Սարգսյանի շիրիմին։ Խոնարհեցին մարտական ընկերների պատերազմում անմահացած քաջորդիների վառ հիշատակի առջև։ Երկրապահ կամավորականների միության վարչության նիստերի դահլիճում եղավ պարգևատրման արարողություն։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի միջնորդությամբ կառավարական և գերատեսչական մեդալներով պարգևատրվեցին երկրապահ կամավորականներ։ Հայաստանի Հանրապետության կառավարական մարտական ծառայության մեդալով հետմահու պարգևատրվեցին 44-օրյա պատերազմում անմահացած քաջորդիները։ Պաշտպանության նախարարության մեդալներով պարգևատրվեցին բոլոր մարզերից 44-օրյա պատերազմին մասնակից երկրապահ կամավորականներ։ Ծառայում Հայաստանի Հանրապետության։ Մենք երբեք չենք թողնի, որ ալտեսմենեն ազիկ, որտեղ իրոք դերակատարություններն ունեցել այս պատերազմներում, համաց կամաց մեկ շնորհենք ամեն ինչ նորմալ դիտարկելու։ Ներիցուներից երկրապահի համից շնորհավորում եմ բոլորիդ որպես կառույցի ղեկավար, թող խաղաղություն լինի մեր երկրին, ժողովրդին, բայց երկրապահ միշտ պատրաստ է, ու միշտ պետք է պատրաստ լինի մեր բանակի կողքինը, և Աստված մեզ հրաժարվի, եթե ծերունի զգացում լինի մեր երկրի պետական ծառայություններին, չնայած միշտ է լինում, մենք միշտ պատրաստ ենք։ Արկու պատիվ զովազներին տեղեր չան, անազատներ չան։ Դրուկ ընդհանրին ունացել հիտակչումը, որ գործկա դեր պիտանիք։ Ուրախ տարի գա համախնվածուն են ծանկանում բուլիս, խաղություն բուլիս, այդ հաջողություն են ծանկանում։